Նախ Ռուսաստանի մասով ասեմ, որ նաև հանրաքվեի առաջարկը Ռուսաստանի գրպանից դուրս գալու հնարավոր և իմ կարծիքով ամեն արդյունավետ մեխանիզմներից մեկն է։ Միանալով ընկերներիս ներկայացրած տեսակետներին, պիտի խոստովանեմ, որ այսօրվա այս հավաքը այն ասելիքը, որը մենք հիմա փորձում ենք ասել, գոնե իմ համար իմ քաղաքական կյանքի ամենակարևոր ասելիքն է, ամենաէական։ Հայաստանի երրորդ հանրապետության ողջ կեսագրության ընթացքում ապագային միտված իմ կարծիքով որևէ ռեալ ու լուրջ առաջարկ չի եղել։ Եվրոպային ինտեգրվելու մեր առաջարկը միակն է, որը երկարաժամկետ ապագային միտված մղումներ ու համատեքստ ունի։ Ոչ 10 տարու, ոչ 20, 100-ամյակի մղում ունի։ Ինչ եմ այսպես ասում, 2020 թվականի պատերազմի պարտության խայտառակությունից հետո ես ու իմ սերունդը ապագա սերունդների, մեր զավակների թորների առաջ արդարանալու մի բան կարող ենք ունենալ, եթե այսօր ճիշտ ընտրություն կատարենք։ Միայն այդ դեպքում է, որ իրենք կասեն, այդ ծանրությունն ու դառնությունը ճիշտ հետևության բերեց ու մեր հայրերն ու պապերը ճիշտ քայլ արեցին, որովհետև միայն այս տարբերակով է, որ մենք ապագայում ապահովելու ենք մեր զավակների, մեր թորների, մեր պետության ինքնիշխան, լիարժեք, իրավական, մեր քաղաքակրթությանը համահունչ քաղաքակրթական ընտանիքում ապրելու և այդ ընտանիքում զարգանալու առումով։ Հայաստանի ապագան Եվրոպան է, Հայաստանը Եվրոմության ընտանիքի անդամ է, սա հասկանում են բոլորը և սա բացատրել է պետ բոլորին, իսկ դրա մեխանիզմը ճիշտ ժամանակին, որը հենց հիմա է, Եվրոմիության անդամակցելու հանրաքվե անցկացնել է, 100 օրը մի բան էլ ավել է նման հանրաքվե անցկացնելու համար, ինչը մենք առաջարկել ենք։ Մարդիկ միշտ վախենում են ժամկետներից, կողմ են գաղափարներին, բայց երբ ժամկետ ես ասում, իրենք սկսում են մտածել, 100 օրը բավական ժամանակ է։ Եթե մենք այդ հանրաքվեն որոշելու լինեինք նաև անել, ասենք, 2 տարի հետո, միևնույն է, 100 օր էր պետք գալու, 50 օր, նախապատրաստական 50 օր քարոշության համար։ Իմ կարծիքով այսօր այդ քարոշությունը ամենալավն է տեղ, քան 2 տարի հետո։ Հետևաբար մենք այս առաջարկով դիմում ենք Հայաստանի Հանրապետության իշխանությանը և ակնկալում, որ իրենք ես կքննարկեն ու այս խնդիրը կդնեն համաժողովրդական քննարկման և կգնան հանրաքվեի։ Շնորհակալություն։ Ես համաձայն եմ իմ ընկերների ասացի հետ։ Հարցին փորձեմ պատասխանել 3 ասպեկտով՝ նախ ժամանակի, երկրորդ գաղափարի, երրորդ առաջարկի։ Ժամանակի առումով իհարկե պատահական չի ընտրված և այնպես չի, որ զգայական է այն ամեն ինչը, որովհետև մենք հասկանում ենք, որ շատ լուրջ գործընթաց ենք առաջարկում։ Ընդհանրապես ժամանակի ընտրությունը արվում է հիմնականում որոշակի գիտական պարամետրերից ելնելով և տեղեկացնում եմ ձեզ, որ Բրյուսելում կա համապատասխան կազմակերպություն, որը տարբեր երկրների համար հաշվարկում է այդ ժամանակը, ճշգրիտ ժամանակը, դրա անելու ռացիոնալությունը, և վստահեցնում եմ ձեզ, որ այդ հաշվարկը Մոլդովայի համար արվել է և Մոլդովան հոկտեմբերի 20-ին անելու է հանրաքվե Եվրոմիության անդամակցության։ Բարեբախտաբար այդ համակարգում կան նաև հայ աշխատակիցներ և մենք ճշտել ենք, որ այդ ժամանակը միանշանակ ռացիոնալ է, հաշվարկած ժամանակը միանշանակ ռացիոնալ է, թե աշխարհակաղակական առումով, թե հանրային ընկալման առումով, թե ընտրության մասնակցության առումով նաև Հայաստանի համար։ Այսինքն ժամանակի ընտրությունը զուգզգայական չէ, պարտադրանք չէ, դա հաշվարկված բան է, քաղաքագիտական և ընդհանրապես էթնոհոգեբանական, հանրության հոգեբանությունը հաշվի առնելով։ Երկրորդ բանը գաղափարականը, այ աշխարհակաղակական զարգացումները, նշեցիք, Եվրոպայում ամենակարևորը ամբողջ աշխարհը սպասում է Միացյալ Նահանգներում ընտրությունները, այ ինչ կլինեն։ Ենթադրենք Միացյալ Նահանգներում ընտրվում է Թրամփը, կամ բացասման սկզբունքից, ու ինչ,
մեր ուղին դառնում է մնալ Ռուսաստանի հետ։ Իսկ ինչ առաջարկում Ռուսաստանը մեզ։ Ոչինչ չանա։ Ռուսաստանը մեզ առաջարկում է իր գրպանում մնալ։ Ռուսաստան մնալու է Ռուսաստանի առաջարկը իր խոնավ կիրճում մնալն է, իր գրպանում մնալն է։ Այսինքն Ռուսաստանը համարում է, որ Հայաստանը պիտի լինի իր գրպանում, որտեղ մութ է ու խոնավ։ Մենք ուզում ենք այդ գրպանից դուրս գալ։ Ու անկախ նրանից Թրամփը կլինի, թե Եվրոպայում ինչ ընտրություն կլինի, թե Վրաստանում ինչ ընտրություն կլինի, մենք պիտի գնանք այս ճանապարհով, մենք չպիտի նայենք այդ ընտրությանը, որովհետև մենք Ռուսաստանում մնալու տեղ չունենք։ Առավել եւս Վրաստանում լինի թե չէ, մշտապես արևմուտքն ունենում է պլան Բ։ Եթե անգամ Վրաստանը, չնայած ինչը քիչ հավանական է եւ քիչ ցանկալի։ Եվ երրորդ թեման, ինչի մասին կուզեի ներկայացնել, որ ունի իր բովանդակությունը այս համատեքստում, դա վերաբերվում է նրան, որ ինչ են մեզ առաջարկում։ Այն նույն արևմուտքը, Միացյալ Նահանգներ ու Եվրոպան ինչ է մեզ առաջարկում, Ռուսաստանը մեզ ինչ է առաջարկում։ Ռուսաստանն ասում է, տղեք, ձեզ ուժեղանալ պետք չի, երբ պետք կլինի, ես ձեզ կգամ կօգնեմ։ Արևմուտքը ասում է, ես ձեզ կուժեղացնեմ գիտականապես, մտքով, տեխնոլոգիաներով, ես կուժեղացնեմ ձեր տնտեսությունը, որ դուք կարողանաք ինքներդ ձեզ պաշտպանել, որովհետև ես չեմ կարող իմ հարկատուների հարկը վերցնել ու գալ ձեզ այդտեղ պահել։ Այս երկու առաջարկություններից մենք պիտի նախընտրենք արևմուտքի առաջարկը։ Ինչու? Որովհետև մեզ համոզում են, որ ուրիշի թևիթակ ապրելը ավելի ապահով է։ Մեզ այսօր փողոցում եղածները, նախկինները, անդադ փորձել են համոզել, որ ուրիշի թևիթակ ապրել։ Թող ինձ ներեն, բայց այդ կարճատեսությունը, այդ բթամտությունը, այդ եթե կուզեք իմանալ, ֆոբիա է, այդ սեփական ուժերին չհավատալու, սեփական մտքին, սեփական գաղափարին, սեփական բասկին չհավատալու ֆոբիա է։ Մենք հավատում ենք մեր սեփական ուժին ու բասկին, մենք ինքներս կարող ենք, մենք կարող ենք, նա ով մեզ օգնում է, մենք նրա հետ էլ պիտի գնանք, ու ժամանակները, ու այդ գնալու ժամանակները ու ընտրությունը պիտի անենք մենք ինքներս, ունենք մենք այդ հնարավորությունը, կարող ենք այսօր անել։ Ես տեսնում եմ, որ չկա խանգարող հանգամանք, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները խնդիրը դնի հանրաքվեի։ Որովհետև եթե մենք այսօր ընտրում ենք այդ ճանապարհը գնալ հանրաքվեի, մենք 2026 թվականին չենք ունենում սև ու սպիտակի ընտրություն։ Այստեղ է հայ ընտրողի օգուտը, ինչ օգուտ է ինքն ունենում։ Ինք 2026 թվականին ընտրելու է առաջարկվող ծրագրերի մեջ, տնտեսական ծրագրերի, ոլորտներին վերաբերվող ծրագրերի մեջ ընտրությունը, ոչ թե այստեղ թե այնտեղ լինելու, որտեղ այստեղ թե այնտեղի հարցը լուծված է լինելու, հետևաբար սև ու սպիտակ չի լինելու, վրաններ չեն լինելու։ Այս իշխանությունը առողջապահությունը ինչպիսին է տեսնում, այն մյուսը ինչպիսին, այս մեկը տնտեսության զարգացումը ինչպիսին է տեսնում, այն մեկն ինչպիսին։ Այս հարցում պիտի լինի հայ մարդու ընտրությունը, սեփական շահը գնահատելով ընտրություն անելը, թե չէ հակառակ դեպքում այ սրան ընտրեմ, թե նրան ընտրեմ, որ պաշտոն ունենամ, որ խնդիրս լուծեմ, այս տարբերակով մենք երբեք էլ այս տարածաշրջանում ամենաբարեկեցիկ, ամենաարագ զարգացող եւ ամենաժողովրդավար երկիրը չենք դառնա ու չենք մնա։ Իսկ սա միակ առավելությունն է այս տարածաշրջանում, որը Հայաստանի Հանրապետությունը, որպես իմ եւ ձեր պետություն կարող է ունենալ։ Էս այն լույսը, որի հետևից մենք պիտի գնանք, էս այն լույսը, որի համար մենք պիտի պայքարենք։ Այս խնդիրն է, որ մենք հիմա ուզում ենք լուծել։ Ու այս խնդրի համար է, որ դիմում ենք մեր ժողովրդին, մամուլի ասուլիս ենք անում, իրենց ժամանակն ենք ծախսում, բայց ուզում ենք, ուզգում ենք, որ մեր ժողովուրդն էլ դա է ուզում։ Դա ուզում է, որովհետև Հայաստանի Հանրապետության բնակչության 70%-ը այսօր իր ուղին այլևս չի տեսնում Ռուսաստանի հետ։ Կամ այդ Ռուսաստանին բարեկամ երկիր չի համարում։ Սա բավարար է, որ հիմք տա, որ մենք մտածենք, որ մենք կարող ենք, որ մենք կարող ենք իսկապես 100 օր հետո ախտանալ լրիվ նոր Հայաստանում, որը միտված է 100-ամյակի։ Կարո՞ղ եք ասել։ Նախ ասեմ, որ
մենք փորձում ենք լուծումներ առաջարկել իշխանությանը, մենք ուլտիմատիվ չենք։ Ընդհանրապես ուլտիմատում ներկայացնելը նշանակում է խնդիրը չդնել քննարկման, իսկ մեր նպատակն է իշխանության մոտ և մեր հանրության մոտ հարցը դարձնել քննարկման թեմա։ Մենք ուզում ենք, որ այս հարցը քննարկման թեմա դառնա։ Իշխանություն գործնեություն արագ եթե դանդաղ, մեզանից յուրաքանչյուրը որոշակի ժամանակներում հայտարարել է, որ այդ դանդաղ է, որ մեզ հետ չի բավարարում, բայց մենք նաև ասել ենք, որ այն արգումենտները, որը բերում է իշխանությունը, իսկ մենք իշխանությունների հետ հանդիպում ենք այլ, այդ արգումենտները իրենց հիմքերն ունեն, թե ինչու են իրենք դանդաղում։ Հիմա մենք գտնում ենք, որ հասել է այն ժամանակը, որ իշխանության ու մեր մոտեցումները համընկնում են, որ դանդաղելու խնդիրը չկա։ Ինչու ենք այդպես մտածում։ Ոչ թե հանդիպման ընթացքում ժողովրդի թիկունքում ինչ-որ բան են ասել, վարչապետը հստակ ասել է, որ հապկից էլ դուս կգանք, մի բան է լավ էլ, չէ՞։ Հիմա Ռուսաստանն էլ է ասում, հապկից դուրս եք գալի, դե դուրս եկեք պրծնենք, ու խնդիր է առաջացել հանգամանքի, մենք դուս գանք, թե իրենք անեն։ Ինչքան տեսնում ենք, իշխանությունն ուզում է, որ իրենք անեն, ու մեր ժողովրդի լեզվով ասած, իրենց ինադու մնում է հապկում։ Հիմա մենք լուծում ենք առաջարկում, նաև այս խնդրին։ Ասում ենք, արեք միասին իրականացնենք դեպի ԵՄ հանրակվե։ Երբ որ այդ հանրակվեն կգա ու այո կասի, միանգամից խնդիրը կլուծվի հապկի հետ էլ, յատմի հետ էլ, բազային պայմանակ, ամեն ինչի հետ, որտեղ ժողովուրդը ոչ թե Նիկոլ Փաշինյանը, Արման Բաբաջանյանը կամ պարոն Շիրինյանն է որոշում կայացրել, այս ժողովուրդն է կայացրել, որ մեր տեղն ընդեղ է։ Ու արդեն այդ հապկից դուրս գալը չի մնա վարչապետ Նիկոլ Փաշինյանի վրա։ Սա խնդիր է լուծում։ Այսինքն մեր առաջարկ է իշխանությանը այդ հապկից դուրս գալու չգալու խնդիրը լուծել։ Եվ այս առումով կա նաև գործընթաց, որը ապացուցում է, որ գիտեք ինչ ասենք, այսօրվա ռուբլու կուրսի անկումը ապացուցում է, որ մենք ԵԱՏՄ-ից ավելի շուտ կարող ենք դուրս գալ, քան հապկից, որովհետև փլզվում է, իսկապես ճիշտ է պարոն Շիրինյանը։ Այսինքն մենք կարող ենք դուրս գալ այդ ամենից մեր անգամ մեր կամքից հակառակ։ Այդպես եղել է մի անգամ, երբ որ մենք ռուբլու գոտուց ամենավերջինը դուրս եկանք, ու հայ հասարակության մի ստվար զանգված առավել ևս թոշակառուները մնացին իրենց ավանդները չստացած, ու մի քաղաքական գործիչ Արթուր Բաղդասարյան անունով այդ ավանդների հենքի վրա մտավ ազգային ժողով, մենք չենք ուզում, որ նման բան նորից տեղի ունենա։ Հետևաբար այս գործընթացները ընդհանուր համատեքստում արագացնել է պետք, իսկ արագացնելու համար մեր ժողովրդին ի՞նչն է հետաքրքրում, ինչի ինքը պիտի գա հանրակրվեին այո ասի։ Այս հիմնական հարցը ինչի ինձ մտահոգում է, այն դա է, մեր ժողովուրդը կգա այո կասի, թե չի ասի այո, այս ռիսկը կա, թե չկա, այո կա, ով է 100% վստահ, որ կգա ու այո կասի։ Ես վստահ չեմ, բայց ես ուզում եմ 50 օր աշխատել, դնել ամբողջ ներուժս, որ ինքը գա այո ասի, որտեղ ես կարող եմ իրեն հիմնավորել, որ իր անվտանգության երաշխավորը Եվրոմիության Եվրոպական ընտանիքի մաս դառնալն է, հայտ ներկայացնել է, միայն այն, որ մենք հայտը ներկայացնում ենք, այդ արդեն մեր անվտանգության աշճանը մի աշճան, միանշանակ բարձրացնում է։ Մի աշճան բարձրացնում է Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության Լեռնային Ղարաբաղ հետ վերադառնալը։ Եվրոմիությունը իրեն անդամակցություն տալիս է իր չափորոշիչներով, այնտեղ չեն նայում բարեկամ, հարևան, գործընկեր, հստակ չափորոշիչները, կհամապատասխանես դրան, կդառնաս Եվրոմիության անդամ, չես համապատասխանի, կարող ես հայտ ներկայացնել ու 30 տարի չդառնալ, բայց հայտ ներկայացրած կարգավիճակում քո կարգավիճակն ուրիշ է, որովհետև Ադրբեջանը այդ դեպքում պիտի հարցակվի Եվրոմիությանը հայտ ներկայացրած երկրի վրա, իսկ Ադրբեջանը ինքն էլ է մտածում հայտ ներկայացնի, թե ոչ, որտեղ ինքն էլ է տեսնում, թե ռուսական ռուբլու հետ ինչ է կատարվում։ Ասել, որ այս բաները Հայաստանի Հանրապետության իշխանությունը չի տեսնում, իհարկե տեսնում է, իհարկե մեզանից լավ է տեսնում։ Լուծումներ իրենք ունեն, միգուցե այն լուծումը, ինչը մենք հիմի առաջարկում ենք, իրենք կպոյում քննարկում են, ու այդ իրենց լուծումն է, չգիտեմ։ Մենք չգիտենք այդ, բայց մենք գիտենք, որ սա ճիշտ ճանապարհն է, ու այդ առաջարկում ենք։ Կանեն իրենք, շատ լավ, չեն անի, իրենք գիտեն։ Այս մեր քաղաքական կրեդոն է, և մենք այս կրեդոյով հանդես գիտանք 2026 տվին, ու կասենք, տեսեք մեր ու իշխանության տարբերությունը։ Մենք առաջարկեցինք, իրենք չարեցին։
Մեր խնդիրը, մեր ունեցած գաղափարները հանրությանը տեղ հասցնելն է։ Մեր խնդիրը իշխանությանը համոզելն է, որ հանրությունը պատրաստ է դրան։ Մեր խնդիրը իշխանությանը համոզելն է, որ մեր հանրությունը, եթե ճիշտ քարոշչություն անենք, կգա ու 50+1% քվե կտա։ Որտեղ իշխանությունը մտածում է, իսկ եթե չտա, դուք պատկերացնում եք դրա ռիսկերը, որ մենք անընդհատ արդեն կհայտնվենք ռուսական գրպանում։ Բայց այդ դեպքում մենք կարող ենք ընդունել, որ մեր ժողովրդի որոշումն է դա։ Մեր ժողովուրդն ինքն է ուզեցել այդ գրպանում լինել, ու փոքրամասնությունը մենք ենք։ Մենք վախենում ենք ճշտից։ Մենք վախենում ենք մեր ժողովրդի իրական տեսակետը իմանալուց։ Մենք չենք վախենում։ Եվ ես կարծում եմ, իշխանությունն էլ չի վախենում։ Իշխանությունը, չգիտեմ, քննարկման արդյունքում ինչ հետևության կգա, բայց մենք պարտավոր ենք այս առաջարկն անել։ Անկախ նրանից հանդիպել ենք իրենց հետ, հետագայում իրենք կհանդիպեն մեր հետ, թե չեն հանդիպի, հարկ կհամարեն, կհանդիպեն, չեն համարի, չեն հանդիպի։ Եթե ուզում եք իմանալ, այս երկրում իրական ընդդիմությունը մենք ենք, ոչ թե այն փողոցի ընդդիմությունը, ով իրեն շարժում է համարում, բայց այդ շարժում չի, դվիժենի է։ Բարի բոլոր բուն ու խորքային իմաստով այդ դվիժենի է։ Այո, դա դվիժենի է։ Իրենք ասում են, մեր տեղը Ռուսաստանի գրպանում է։ Մենք այլ օրակարգ ենք առաջարկում, ասում ենք, մեր տեղը Ռուսաստանի գրպանում չէ։ Իշխանությունն էլ ասում է, մեր տեղը աշխարհում, մեր տեղը ներդաշնակերտն է։ Կա, չգիտեմ, տարածաշրջան եւ այլը, համաձայն ենք, ես ամեն ինչը կա։ Մենք ոչ ենք ասում աշխարհի, չգիտեմ, ասիական կամ աֆրիկյան կամ չգիտեմ, մնացած միջինասիական երկրների հետ որևէ կապ չունենանք ներառյալուց։ Բացարձակ։ Մենք ասում ենք, որ այս ընթացքում մեզ ոտքի կանգնել ու ուժեղանալ է պետք։ Մենք ասում ենք, որ այս ընթացքում դիվանագիտական ճանապարհով մեր անվտանգությունը ապահովել է պետք։ Իսկ դիվանագիտական ճանապարհով մեր անվտանգությունը միաշան, մի լեվել բարձրացնելու համար, բացի այս քայլից, եթե ուրիշ քայլ կա, որը կառաջարկի իշխանությունը, կառաջարկի փողոցի ընդդիմությունը, թող առաջարկի, թող այդ առաջարկը ավելի խելամիտ թվա մեր ժողովրդին, ու թող այդ ժողովուրդը ընտրի այդ առաջարկը, ու մենք էլ կընտրենք այդ առաջարկը, որտեղ վերջին հաշվում մեզանից յուրաքանչյուր այստեղ նստած այդ ամեն ինչ անում է մեր երկրի, մեր պետության, մեր պետականության համար։ Գուցե վերջին հարց, արդեն մի ժամից ավել է։ Վերջին հարց։ Ձայ բազմած ձայն Աստծո։ Արտուր։ Ռադիո Սվոբոդա։ Ռուսկայա ստուդիա, Ռադիո Սվոբոդա։ Это не в прошлом году, это в этом году была создана платформа, диалоговая платформа. Прошлый месяц, не год. Харц пастор выявляет, что инч херонакален тесту, то есть сайфуцион договорнеры, апагаю, дашинко, аджорхан тупцуннерин, хангвес, калу, это капац. А вот это вполне. Я бы еще дополнил вопрос, говорить о том, что успех выборов, он может быть стать зависимым от успеха реализации вашей идеи. Я хочу похвастаться հաջորդակցություններով նրանից, թե այս գաղափարը կապված հանրաքվեի հետ կհաջողի թե ոչ։ Ասա։ Արնոլդ Իրիդոն Ատլետի փոխշուտի։ Նախ ուզում եմ ասել, որ մենք հիմա համախմբվել ենք հանրաքվեի գաղափարի շուրջ։ Մենք որպես կուսակցություններ այս կոնկրետ այս գաղափարի շուրջ միակամենք միանշանակ։ Եվ գաղափարի առումով որևէ տարաձայնություն չունենք։ Մենք ունենք տակտիկական տարբերություններ այդ գաղափարին հասնելու, նրբություններ, բայց դրանք միանշանակ հաղթահարելի են։
Բայց քանի որ գաղափարը գլոբալ է մեր համար եւ գաղափարի շուրջ ունենք ընդհանրություններ, մենք շատ քիչ հանգամանքներ ենք տեսնում, որ կարող է խանգարել մեզ հետագայում դաշինքով հանդերձ գալու համար։ Երկրորդ, ես համարում եմ, որ ընտրություններից 2 տարի առաջ դաշինքների մասին խոսելը լուրջ չի, որովհետև պրակտիկ քաղաքականությամբ զբաղվող մարդիկ գիտեն, որ դաշինքները իրականում ձևավորվում են փաստաթղթերը հանձնելուց մի ամիս առաջ։ Բազմաթիվ խնդիրներ կան ցուցակների համարների, առաջարկող դաշինքի ծրագրերի առումով։ Եվ անգամ եթե մենք միտված են լինենք այսօրվանից, որ այդ ժամանակ դաշինք ենք լինելու, այդ չենք հայտարարելու, որովհետև ինքը նախ շատ վտանգավոր հայտարարություն կդառնա ու շատ խոցելի, եւ մենք ինքներս էլ շատ խոցելի եւ կաշկանդող, եւ մենք ինքներս էլ շատ խոցելի կդառնանք։ Հետեւաբար դաշինքային թեմային մենք մեր ընկերների հետ կանրադառնանք 2026 թվականի ընտրություններից առաջ։ Անձամբ ես չեմ տեսնում այն կարգի խոչընդոտներ, որոնք խանգարեն մեզ դաշինքով հանդես գալու։ Ընդ որում, դաշինքը բացի քաղաքական կուսակցություններից միանշանակ 30% եւ ավելի իր մեջ ներառելու է հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ 30%-ից ավելին ընտրական օրենքը թույլ չի տալիս, որտեղ անկուսակցական մասնակից կարող է ցուցակում լինել ոչ ավել քան 30%-ը։ Բայց այսօր նաեւ հանրային շրջանակներում կան մարդիկ, ովքեր այստեղ ներկա գտնվող տարբեր կուսակցությունների հայտ են ներկայացնում կուսակցության անդամ դառնալու, և ընտրությունը կատարում են այ մեր ունեցած տակտիկական տարբերությունների մեջ։